Ողջունում եմ ձեզ սիրելիներ, մենք մեր 22-րդ շաբաթվա մեջ ենք եւ այս շաբաթվա հանձնարարությունը առակած գրքի ընթերցանությունն է ամբողջությամբ։ Սողոմոն թագավորի հեղինակած իմաստությունով լի առակներով եւ խորհուրդներով լի այս գիրքը, հույս ունեմ, որ նորանոր խորություններ կբացի ձեր հավատքի կյանքում։ Լսեք բացատրական դասը, որը գրում է խորհուրդներ սրբության կյանք ապրելու համար վերնագիրը։ Ինչպես միշտ, կարող եք ձեր հարցերը ուղղել Էջմիածնի Էմանուել եկեղեցու պատասխաններ ծառայության Facebook-յան էջին, եւ թե այս տեսագրության եւ թե բացատրական դասի մեկնաբանություններում գրել այն հատվածները առակած գրքից, որոնք հատկապես կխոսեն ձեր սրտին։ Հիշեք, որ աղոթում ենք ձեզ համար եւ մաղթում ողջնյալ շաբաթ տիրոջ քաղցր ու բժշկարար ներկայության մեջ։ Ողջնյալ ընթերցանություն։